Փոշակառուենք։ Ստորագրը հավաք է, որպեսզի սայքին մնա, այսինքն հնարավոր չի արդեն մնա նույն վիճակում, բայց գոնե մնացածը պահպանենք, կառույցը դադարեցնել ենք տվել զորով, ուժով, այսինքն չենք թողնում, որ կառուցապատումը շարունակվի, ծառահատումը չենք թողնում, արդեն ծառները հատվել են, երեք հատ լավ եղևնի են այստեղ կտրել, նոր ես իմացա, մենք նախորդ, ասում են նույնիսկ կարելի էր առաջ նկարել, ինչպիսիներ էս այգին, որ իմանայինք կնկարենք իհարկե, բայց տեսնում եք էլ ջրավազաններ են քանդել։ Հա, լողա, այստեղ ավազաններ կային, ջրավազաններ կային, քանդել են։ Այնտեղ, այնտեղ էլ, այստեղ էլ։ Ոչմ, ասեց, լրիվ գո։ Ուզում ենք, որ այս համեն հիվանդանոցը կողքը գոնե հիվանդների մաքուրոջ շնչեն, ոչ թե այդ իրենց աղմուկ աղաղակի կամ եսիմ խորովածի հոտ կլինի, ինչ կլինի։ Դե քանդում են, այդ կրպակներն են դրել, ուզում ենք, որ այդ կրպակները հանեն, Աբովյանից հանեցին, բերեցին դրին, ինչ տարբերություն որ այնտեղ չէր կարելի, այստեղ կարելի է, չեմ հասկանում։ Այգում կարելի է։ Համայանի նախագծով սարքած։ Այգում կարելի է։ Չեմ հասկանում։ Այս պետությունը պետությունը չի, էլի է, դու մասնավոր հասկանալ։ Երրորդ օրն էստեղ նստացույցի ենք, մենք նվաճում ենք մեր կորցրած իրավունքները, մենք ուզում ենք վերադարձնենք այգին իր նախնական տեսքին եւ իր իրական տերերին, որն է հանրությունը, հասարակությունը, ոչ թե ինչ-որ սեփականատերեր։ Հա, իհարկե ստացվում է, մի քանի օր է բանվորները գալիս են, փորձում են շինարարությունը շարունակել, մենք նրանց բացատրում ենք ոստի ապօրինի շինարարությունը եւ մի մտեք էլի այդ սխալ գործընթացի մեջ, ու իրենք հասկանում են, բաղնել արդեն քաղաքապետի հետ ենք հանդիպելու, երեք հոգի մեզանից կլինեն, ու պահանջը մեր մեկն է, որ ապամոնտաժել ես անոմալ կառույցները ու վերադարձնել այգին իր իսկական տերերին։ Իսկ հույս կա, որ հույսը մեզանից է կապված, կա նաև պահանջ, մենակ հույս չի, հա, ասենք չենք նստում նվաղոթում, հա, գործ ենք անում մեր գործովը ու արդյունքը կլինի այնքան, ինչքան մեր պայքարն է, հետևողական եւ արմատական։ Իսկ նա այդպեսին է, ու գնալով զորանում մեծանում է, այսօր տեսել եք, որ Հայկ Բյանջանն է այստեղ իր ցուցահանդեսով, շատ սիմվոլիկ ցուցահանդես է։ Երեք այսօր եւ վաղը Երևանը, իսկ վաղը մի քիչ հարցականով, որտեղ ինչ ենք մենք փողելու վաղը, հա, Երևանին, մենակ հուշեր եւ թվայնացված ֆոտոնկարներ, թե իրոք ինչ որ կենթանի ապացույցներ կնեն, որ մենք կանք ու մենք հին ենք, հա, ինչ որ արմատներ կան մեր մեջ։ Չենք ուզում չորանան մեր արմատները, սա նաև պատմության խնդիր է, այգին։ Չինարությունը չի շարունակվում։ Ես չեմ ասում։ Դեմ եմ կտրեն այս կրպակները հանեն, ստորակին։ Հա, ես դեմ եմ, բայց ես գիտեմ, որ անիմաստ բան է, որտե՞ղ։ Չէ, այս հավատակ է, քան ավելի ուշ անազգանում, մասնակիցը ստորակին։ Անիմաստ բան չկա այս կյանքում։ Պետք է պայքարել ամեն ինչի համար։